օրորի ավելի ուրիշ ձև են պատկերացնում օլիմպիական ոսկու արժեքը։ Ինձ թվում է, թե ես երազի մեջ եմ ու ավելի լավ այս մեդալի արժեքը ու կինը ես կհասկանամ, երբ որ երևի վերադառնամ հայրենիք, երբ որ իմ ազգիս, իմ հարազատներիս ու իմ ընկերներիս տեսնեմ։ Յուրաքանչյուր հաղթանակի պարտ է, բայց դե օլիմպիական խաղերը իմ նպատակներ, որ Եվրոպայի եւ աշխարհի չեմպիոն դառնալ էի, հիմնական նպատակը օլիմպիական խաղերը չեմպիոն դառնալ եւ այդ 20 տարվա սառույցը կոտրեմ։ Հետո, երբ որ տեսագրությունն եմ նայել, այդ վաղ եմ զգացել, որ իրոք արդյունքները չէի կարող զսպել եւ հույզերս չէի կարող իրոք զսպել։